Բարի առավոտ, էլի բարեկամներ, ողջունում ենք ձեզ մեր Տեր Հիսուսի անունով եւ այսօր նորից շարունակում ենք մեր եթերը։ Այսօր մեզ է միացել մեր սիրելի Հովանես եղբայրը Կիրակոսյան Մարսելից։ Հովանես եղբայր, շատ շնորհակալ ենք, որ միացար։ Այո, եղբայրս, այսօր էլ կարողացանք միանալ, Փառքաստծո։ Ամեն։ Գիտենք, որ ամեն ինչ ուղղորդությամբ է եւ հավատում ենք, որ այդպես է։ Ոստի փառքը իրեն լինի միայն։ Ոչ մի բան պատահական չի եւ վստահ որ ամեն բան իրոք Աստծո կամքի մեջ է եւ իրոք ինչ որ կատարվում է մեր կյանքում մենք գիտենք, որ Տերը գիտի եւ սա շատ կարեւոր է այս գիտակցությունը յուրաքանչյուր քրիստոնյայի համար։ Անցնենք միանգամից այսօրվա թեմային։ Հովանես եղբայր, փնտրել Աստծուն շատ հիմա տարածված կարելի ասել խոսք ասա, փնտրել Աստծուն, գտնել Աստծուն, խնդրել նրա ներկայությունը եւ այսօր պետք է նորից խոսես դրա մասին մեզ Աստծուն փնտրելու եւ դրա կարեւորությունը եւ մի կարեւոր մի բան էլ կուզեի ասել ինչպես փնտրել Աստծուն, ճանապարհը Աստծուն փնտրելու։ Սա էլ շատ կարևոր է, վստահ որ այսօր խոսալու եք դրա մասին եւ դրա կեղծ կողմն էլ, չգիտեմ, պատրաստել եք այդ թեման թե ոչ, կեղծ կողմը, այսինքն մենք երբեմն ասում ենք մենք գտանք Աստծուն, մենք Աստծո հետ փոխհարաբերություն ունենք, բայց արի ու տես երբեմն կեղծ է լինում դա։ Ինչևից է, մտքովս անցավ այսպես ասեցի։ Հովանես եղբայր, սիրով հանձնում ենք քեզ խոսքը եւ լսում ենք քեզ։ Այո, շնորհակալ եմ եղբայրս, ողջունում եմ բոլոր մեր ուղդիրներին եւ ասեմ հետեւյալը, որ ես շեշտը չեմ դրել մեր վրա ավելի հապա շեշտը դրել եմ, թե ինչու է Աստված ծածկվում, ինչու է ինքը դարձել մեկը, որին պետք է փնտրել, որովհետև եթե մի բան փնտրում ենք, ուրեմն ծածկված է, այո, սա է ուրեմն հիմնական գիծը այսօրվա մեր թեմայի, Եվ ես ուզում եմ անմիջապես կարդանք մեր գրված համարը, այսինքն Երեմիա մարգարեության 29, ուրեմն 13 համար, Երեմիա 29, 13, որ ասում է, եւ դուք ինձ կորոնեք, կամ կփնտրեք, եւ կգտնեք, որովհետեւ ինձ կխնդրեք ձեր բոլոր սրտովը։ Այսինքն այստեղ ոչ միայն տեսնում ենք, որ ինքը թաքնված է, ես կհամարձակվեմ ասել, իր ներկայությունը չկա, այսինքն իր բացակայությունը։ Եվ եթե ասում է դուք կորոնեք եւ կգտնեք, այսինքն ես չեմ թաքնվել, որ ընդհանրապես դուք չգտնեք ինձ, ես թաքնվել եմ, դուք ինձ որոնեք, և կգտնեք, միայն թե պայմանը հետևյալն է, որ ձեր բոլոր սրտովը որոնեք, այսինքն սերը մղի ձեզ, որ ինձ որոնեք։ Այստեղ է թաքնված այն խորհուրդը, գաղտնիքը, որ ես ուզում եմ, որ բացահայտենք, որովհետև սա ներդաշնակ է Աստվածաշնչի ամբողջականության մեջ։ Օրինակի համար մենք ծննդոց առաջի գլխի մեջ կարդում ենք շատ հետաքրքիր բան։ Ծննդոց 1:3-ը ասում է եւ Աստված ասեց լույս լինի, եւ լույս եղավ, եւ Աստված տեսավ լույսը, որ բարի է, եւ Աստված բաժանեց լույսը խավարից։ Ընդհանրապես այս հարցը, որ տրվում է, ես շատ հաճախ տարբեր հոգևոր
հավաքույթների ժամանակ այդ տեսակ հարց եմ տալիս, որ տեսնեմ ինչ կարծիքներ կան։ Ես ասում եմ դուք ոնց կարող եք լույսը խավարից բաժանել։ Օրինակ, հիմա այս սենյակի մեջ լույս է։ Մենք գիտենք, որ խավարը լույսի բացակայությունն է։ Երբ որ լույսը գա, ես որ լույսը ներկա լինի, խավարը ոչնչանում է, ցնդում է։ Երբեք չեն փորձել մարդիկ խավարը չափել։ Հնարավոր չի խավարը չափել, որովհետև մենք լույսի քանակով ենք ճանաչում խավարը, այսինքն որքան լույսը քիչ է, այնքան մեր զգայունությունը կոչվում է խավար։ Իրականում ոնց որ Էյնշտեյնն էր ասել, խավար չկա, գոյություն չունի։ Դա լույսի բացակայությունն է, այդտեղից եզրակացրել էր, որ չարն էլ չկա, որովհետև չարը Աստծո բացակայությունն է, լույսի բարի բացակայությունն է, եւ այսպես շարունակ։ Եվ իսկապես այդպես է։ Ով կարող է խավարը չափել։ Որևէ ձևով չես կարող չափել, որտեղ չկա որ չափես։ Իրականության մեջ լույսն ենք փնտրում, դրա համեմատ ենք հասկանում, որ խավարը կա կամ չկա։ Եվ այստեղ, քանի որ Աստված լույս է, մենք կարդում ենք, որ Աստված լույսը, այսինքն ինքն իրեն, եթե կուզեք, զատեց խավարից։ Հարց է առաջանում, ախր եթե ինչու պետք է զատել, միայն քո ներկայությունը արդեն խավարը ոչնչացնում է։ Բայց զարմանալի է, որ այդպես չի արել Աստված։ Աստված ինքը իրեն զատել է խավարից, այսինքն ինչ երևույթ է սա, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ դիտավորյալ ձևով ինքը ստեղծել է մի միջավայր, որտեղ իր բացակայությունն է շեշտվում։ Ոչ թե որ ինքը չկա, գոյություն չունի, այլ դիտավորյալ ստեղծում է մի միջավայր, որտեղ ինքը չի։ Ուզում է ցույց տալ, թե երբ որ ինքը չկա, ինչ տեսակ կլինի։ Շատ է դարքիր է։ Եվ դրան ենք մենք անվանում սատանա կամ չար եւ այլն։ Եվ իհարկե այնպիսի թեմա է, որ ես չեմ կարող շատ մանրամասների մեջ մտնել, բայց թողենք ինչպես միշտ մեր ունկնդիրները կարող են այս հայտնության հետևից գնալ։ Շատ բաներ կա Սուրբ գրքի մեջ, Աստծո երեսը ծածկելու, Աստծո թաքնվելու, թե ինչու է։ Օրինակի համար ես ուզում եմ մի տեղ էլ կարդալ, ուրեմն Եսայի մարգարեության 45:15, տեսեք ինչ է ասում։ 45:15-ը Եսայի մարգարեության ասում է հիրավի դու ծածկապատված Աստված ես։ Ծածկապատված նշանակում է Աստված ես, որ ծածկվել ես։ Այդ տեսակ ես։ Խորհուրդը իսկապես մեծ է։ Տեսեք, ոնց եք կարծում, ինչի էր պետք վարակույր խորանի մեջ, տաճարի մեջ։ Այդ վարակույրը Աստծո ներկայությունը բաժանում էր մյուս մասից, որտեղ իր ներկայությունը չկա։ Եվ այդ վարակույրից ներս միայն կարող էր մտնել մի հոգի տարին մեկ մեղքերի քավության համար։ Այն էլ զգուշ պիտի մնար, որ հանգարց մեղք չլիներ իր վրա, որովհետև կմեռներ։ Ուրեմն իսկապես որ մեղքը զատված է Աստծուց։ Աստված իր սրբարան սրբոցի մեջ է, որից հետո կա վարակույր, սա է բաժանում լույսը խավարից։
շատ զարմանալի է։ Եվ ինչու է այսպես արել, խնդիրը հենց դրանումն է։ Ուրեմն շատ համարներ ունենք, որ մեզ ցույց է տալիս, որ ասում է փնտրեք Աստծուն, փնտրեք Տիրոջը, որ նա գտնվում է, այստեղ ես շատ համարներ եմ գրել, եւ մենք գիտենք անգամ Հիսուս ինքը ասեց. փնտրեցեք եւ կգտնեք, խնդրեցեք կտրվի, դուրը թակեցեք, ինչը պիտի փնտրենք, ինչու պիտի փնտրենք ընդհանրապես։ Ինչու է դերը ծածկվել, որ մենք էլ պիտի փնտրենք։ Միտեղ էլ ասում է, որ ինքը ծածկվում է, որ ցույց տա, որ առանց իրա թե ինչ կլինի։ Տեսեք թե ինչ կլինի։ Այդ համարը ես միտեղ գրել էի, հիմա չեմ գտնում, բայց այդպես է։ Կարծեմ երկրորդ օրինացի մեջ է, երկրորդ օրինաց ուրեմն այստեղ 32 այո, դա էր, հիշեցի ես, 32 գլուխն է, 32-ի ուրեմն 19-20-ը, տեսեք ինչ է ասում։ Ասում է, Եհովան տեսավ եւ զզվեց բարկությունով իր տղաների եւ աղջիկներից, շատ ուշադիր է, սրա խոսքը չի գնում ինչ որ սատանայի որդիների, իր որդիների եւ աղջիկների մասին է խոսքը։ Ասում է զզվեց բարկությունով իր տղերքից եւ աղջիկներից եւ ասեց. երեսս ծածկեմ նրանցից, տեսնեմ նրանց վերջը ինչ կլինի, որովհետև նրանք մի ծուր ազգ են, ի նկատի ունի իհարկե Իսրայելը, բայց Իսրայելը Աստված համարում է իր որդին, դա հին ուխտի մեջ այդ տիպն է, խորհուրդն է, եւ ասում է, որովհետև նրանք մի ծուր ազգ են, որդիկ, որոնց մեջ հավատք չկա։ Նրանք գրգռեցին իմ նախանձը չաստվածով, ինձ բարկացրին իրենց ծնոտի բերանովը, եւ ես էլ կգրգռեմ նրանց նախանձը մի չժողովուրդով, մի անմիտ ազգով կբարկացնեմ նրանց եւ այլն։ Զարմանալի խոսքեր են։ Ինչու՞մն է բանը, ես երբ որ ինձ լսողները գիտեն մոտավորապես, թե ես ինչ հիմնագիծ ունեմ կամ լեյտմոտիվ, որ ասում են, ընդհանուր գիծը, որ գնում է, այն է, որ Աստծո որդիների վրա է շեշտը դրված եւ այստեղ մենք զարմանալի բան ենք տեսնում։ Տեսնում ենք իրապես Աստծո որդին մեղքի գերության մեջ, որտեղ Աստված ծածկված է, հորից բաժանված է որդին, հեռու է, բայց ասում է, եթե դու ամբողջ սրտով որտև այդ սիրով ինձ փնտրես կգտնես, այնպիսի տպավորություն է, որ դիտավորյալ Աստված իրեններին դրել է չար միջավայրի մեջ, որպես իրեն փնտրեն։ Եվ իրապես, այդպես էլ կա, Հիսուս իր աղոթքի մեջ ասում է, նրանք, որ քոնն են, այս աշխարհի մեջ են, բայց աշխարհից չեն իրականում։ Ինչպես ես աշխարհի մեջ չեմ, որպես Աստծո որդու չափանիշ է, էտալոն։ Բայց չեմ խնդրում, որ նրանց վերցնես այդ չար միջավայրից, ապա չարից պահես, ինչի, որ ինձ փնտրեն։ Նեղ դրան մասին էլ է խոսում, ասում է, շատ են նրանք, որոնք լայն դռնով են մտնում, քիչ են նրանք, ովքեր նեղ դուռը գտնում են, շատ հետաքրքիր է, գտնում են։ Հիշում ես մի հատ հաղորդում կար, որտեղ ասում էի, մենք որոշող չենք, հապա փնտրող։ Ոչ թե որոշող, այլ ընտրող, մենք ընտրող չենք, հապա փնտրող ենք։ Այսինքն որդին իր հորը չի ընտրում։
փնտրումը։ Նա փնտրում է իր հորը, մենք սա ենք տեսնում։ Հիմա ամենակարևորը այստեղ այն է, որ իսկապես Աստված լույսը խավարից զատեց, ոչ թե լույսը ինքը եկավ եւ խավարը ոչնչացավ եւ վերջ, իմիջիալուց դա տեղի պիտի ունենա։ Մենք դա տեսնում որ կգա մի ժամանակ, որտեղ այլևս գիշեր, ցերեկ, դենց բաներ չի լինելու, որովհետեւ իր լույսն է լինելու մենակ, իր ամբողջական ներկայությունը։ Ես իր ամբողջական ներկայությունը երբեմն ասում եմ իր էության ամբողջական արտահայտումը։ Եվ շատ անգամ ասել են, որ իր էությունը եթե սեր է, ուրեմն իր սիրո ամբողջական արտահայտությունը տեղի է ունենում, երբ որ սերը պատասխանվում է։ Երբ որ ինքը ապրում է եւ սիրելը, եւ սիրվելը։ Եթե իր էությունը լույս է, ինքը ապրում է ճանաչելը եւ ճանաչվելը։ Սրա մասին էլ ենք խոսացել, եւ քանի որ ինքը հոգի է եւ հոգիից ծնունդ գոյություն ունի, ծնվելու ժամանակ, երբ որ ծնունդ կա, ինքը դառնում է հայր, ծնվածը որդի։ Եվ ինչպես սերը, սիրո արտահայտությունը սպասում է սիրո պատասխանին, իր լույսի արտահայտությունը ճանաչություն սպասում է ճանաչվելուն, այնպես էլ հայրը իր որդուն է սպասում։ Իր էության արտահայտությունն է։ Եվ Եսայի 55:11 ասում է, որ ինչ որ իր Աստծո բերանից դուրս է գալիս, բարապ ետ չի դառնում։ Անում է իր ուզածը եւ հաջողում է այն բանի համար, որ այդ բանը ղրկվեցավ։ Մեկ ուրեմն այսպես ենք տեսնում, որ երբ որ Աստված իր սերը, իր ինքնությունը ճանաչել տալը կամ երբ որ ծնում է իր հայրինելը, այնպիսի տպավորություն է, որ ինքը իրենից հեռացնում է ինչ-որ մի բան, ինքը դառնում է թաքնված, տեղի է ունենում ինչ-որ մի միջավայրի մեջ մի բան, որ ամեն դեպքում իր ուզածն է կատարվում եւ հաջողվում է, ինչի համար որ ղրկվեց, պարապ հետ չի դառնում, ուրեմն հետ է դառնում, բայց պարապ չի, այսինքն իր սերը պատասխանվում է սիրվելով, իր ճանաչությունը ճանաչվելով, որտեղ ինքը որ արտահայտվել է, ուզում է այն արարչությունը, որ արտահայտման հետևանք է, ճանաչի նաև արարիչին, պատասխան գա, շատ բան է, սա մենք տեսնում ենք Աստվածաշնչի ընդհանրապես ամբողջականության մեջ, միշտ այդպիսի բան ենք տեսնում, նրան ճանաչել, նրան փնտրել, նրան եւ այս է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, ամեն, չէ, այն ժամանակ, երբ որ կատարյալը գա, մենք նրան կճանաչենք այնպես, ինչպես ճանաչվեցինք։ Հովանես եղբայր, իսկ գուցե դա նաև կապ ունի հասունության հետ, որովհետև երբ որ մանուկա երեխան նոր ծնված, նա դեռ չի ճանաչում իր ծնողներին եւ ըստ իր հասունության, ընկալող ունակության սկսում ավելի բացահայտել ավելի ու ավելի։ Այո, իհարկե, ճանաչությունը աճ է, որդին աճում է։ Այսինքն փնտրել Աստծուն դա նշանակում է օրեցօր ավելի կարիք ունենալ նրա ներկայության մեջ լինելու, հա, այդ իմաստով, նա արժեք ունի, որտեղ այն ինչ որ չի փնտրվում, արժեք չունի։ Այո, բայց այնպես է, որ քանի որ իր որդին է, նա չի կարող չփնտրել։ Սա այնպեսի մի բան է, որ Սուրբիկը նաև սա է ցույց տալիս, թեև ինչպես կարդացինք Իսրայելի օրինակով իր որդուն դրել է այնպիսի իրավիճակի մեջ, ես իմ երեսը թաքցնեմ, մի հատ տեսնեմ ինչ է լինելու։ Կարոտում չի կարոտում, փնտրում չի։ Այո, ինչի է թաքցնում իր երեսը, որովհետև մեղքի բնույթ կա։ Իր որդիները այդ մեղքի բնույթի գերի են։
Այսինքն շեղող բաներ էլ կան, նաև այդ իմաստով։ Այո, դա հենց հատուկ շեղող բաները այդ խավարն է, իր բացակայությունն է շեղող բաները, որտեղ իր ներկայության մեջ շեղող բան չկա։ Ինչպես ասացի, սրբարան սրբոցում ոչ մի շեղող բան չկա, այնտեղ հավիտենականության մթնոլորտն է, այսինքն մանանան չի փդում, միշտ նույնն է, գավազանը միշտ ծաղկած է Ահարոնի, և օրենքը, որ ներկայացնում է իր խոսքը, հավիտյան է։ Տեսնում ես, այն միջավայրը շեխինա կոչված, իր ամբողջական ներկայությունն է, իր լույս, իր սեր, իր հոգի էությունն է այդտեղ, բայց վարակույր կա։ Զատված է ինքը խավար բնույթից, խավար բնույթը մեղքի բնույթն է, որ ներկայացնում է նույն որդին, նույն Իսրայելը, Իսրայելի գավիթի մեջ, մեղավոր բնույթը, և որպեսզի լույսը հայտնվի այս մեղավոր բնույթի մեջ, անհրաժեշտ էր այն արդար մաքուր արյունը, որ պիտի թափվի։ Առանց դրա հնարավոր չէր, որ վարակույրը բացվի։ Սա մեծ խորհուրդ է, և ես կարճ եմ ասում, որ մեր ունկնդիրները հետո կփնտրեն։ Այսինքն մենք հիմա խոսում ենք մի բանի մասին, որը մեզ ծարավ պետք է առաջացնի, տեսնենք իրապես այդպես է, թե չէ, մի հատ գնանք տեսնենք, և շատ լավ կլինի, եթե սա առաջանա, որովհետև մեր կարճ ժամանակի մեջ մենք չենք կարող շատ մանրամասնել։ Հիմա խնդիրը նրանումն է, որ մենք գործ ունենք նաև օրինակի համար երկրորդ Կորինթացիս, որ մեզ հայտնի է այս համարը, երկրորդ Կորինթացիս ուրեմն 4-րդ գլխի մեջ մի այսպիսի բան ենք կարդում։ Չորրորդ գլխի երեք համարից կարդանք։ Ասում է, իսկ եթե մեր ավետարանը բարի լուրն է, լույս է, ինչ որտեղ չէ, ծածկված է լինի, նա կորածների մեջ է ծածկված, որոնցում այս աշխարհի Աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագե նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է։ Քրիստոս աներևույթ Աստծո պատկերն է, նրա լուսավորությունը աներևույթ Աստծո պատկերն է, բաժանված է, որպեսզի չհայտնվի, զարմանալի բան է, ում չհայտնվի, ինչի համար չհայտնվի, այստեղ մի դասակարգ է ոնց որ նշում, այն անհավատների սրտերը կուրացրեց, արդեն անհավատեն կուրացած են, ինչ կուրացրեց, այսինքն սա մի տեսակ է, որ կուրացրեց, կորածների մեջ է ծածկված, կորածներ են, սրանք կորածներ են, անհավատ, որոնցից ծածկված է, և շարունակում է ասելով, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այս շատ հետաքրքիր բան է, սա շատ օգտակար է բոլոր քարոզիչների համար ինձնից սկսած։ Մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին և մեզ ձեր ծառաներ Հիսուսի համար։ Մեզ ձեզ ծառաներ Հիսուսի համար։ Ինչու՞, որովհետև Աստված, որ ասեց, թե խավարիցը լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեցրեց Աստծո փառքի գիտության լուսավորությունը տալու համար Հիսուս Քրիստոսի դեմքում է։ Բայց այս գանձը ունենք հողի անոթներում։
որ զորության գերազանցությունը Աստծուն լինի եւ ոչ թե մեզանից։ Մեր հրաշալի խոսքերը։ Մենք այստեղ նորից գնում ենք այդ ծննդոց 1:3-ը։ Այսինքն երբ որ լույս լինի, տեսնում ես, ինչ տեղի ունեցավ։ Բայց ինքը այդ լույսը զատեց, բաժանեց խավարից։ Այսինքն գոյություն ունի այդ խավարը, գոյություն ունի կորսվածներ, գոյություն ունի անհավատներ եւ կուրության հեղինակը սատանան է, կուրացրել է, սատանան միայն իրեններին է կուրացրել, որովհետև նրանք են ինքը եւ իրեններն են կորուստյան որդի կոչվածներն են, ոչ միայն կորուստյան որդի, ես այստեղ տեսել եմ շատ զարմանալի բաներ կա, օրինակ կա անհնազանդության որդի, տեսակա, ապստամբության որդիներ, բարկության որդիներ, սատանայի որդիներ եւ այլն։ Սրանք ինչ տեսակ որդիներ են։ Բայց մենք տեսնում ենք, որ Աստված իր որդիներին է դրել այդ չարմիջավայրի մեջ, որտեղ այդ տեսակ որդիներ են։ Ինչու է դրել։ Որ նրանք, ովքեր իրենն են, Փնտրեն։ տեսնեն իր բացակայությունը ինչ բան է, տեսնեն, որ իրենց համար դա հարազատ չի, դա իրենց տեղը չի։ Եվ անմիջապես սեր, փափակ, ճանաչել, փնտրել, այդ բանը սկսի աշխատել եւ վերադարձը լինի։ Ինչի համար, որ Աստված արարել էր, այսա է ամենահետաքրքիրը։ Սա շատ ես կասեի զորավոր բան է, որ եթե իսկապես դա իր ամբողջականության մեջ տեսնենք, շատ բաներ կպարզվի մեզ համար, թե Աստված ինչու է այդպես արել։ Ես դա գիտես նմանացնում եմ մագնիսի, երբ որ հողի մեջ իրան այսպես պատտացնում ես եւ հողի մեջի մետաղները դուրս են պրծնում ու կպտում են մագնիսին։ Շատ ճիշտ օրինակ է, այո։ Որովհետեւ հայրը ցկողականություն ունի։ Միանշանակ։ Ճիշտ է, դրել է չարմիջավայրի մեջ, խավարի գերության մեջ են, մեղքի օրենքի գերության մեջ են իր գենը, իր որդիները, բայց ցկում է բերում է Քրիստոսին, որպեսզի Քրիստոսի միջոցով հայտնվի, որ հայր ունեն։ Եթե հայրը չքաշի, չենք կարող, չէ՞, այդ խոսքը չենք կարող գալ Քրիստոս։ Ուրեմն այդ ցկողականությունը կա հոր եւ որդու միջև։ Ամեն։ Այս առակը, որ մենք անառակ որդու առակ ենք ասում, թեև հետո տեսնում ենք, որ ավելի են մեծ որդին անառակ կան մյուս։ Բայց ուրեմն երբեմն զարմանում ենք, չէ՞, թե ինչու հայրը այդպես ոչ հարց, ոչ պատասխան, երբ որ ուզեց, ասեց արու գնա։ Նա շատ հետաքրքիր։ Ամիսի տպավորություն է, ոնց որ հայրը հոր հետ բանը չի հետաքրքրում իրան, բայց ոչ, այդպես չի։ Երբ որ վերադառնում է հոր ուրախությունը, հոր ցնծությունը եւ իր խոսքերը, որ մեռածը կենթանացավ եւ որսվածը գտնվեց, տեսնում ենք, որ այդ ուրախությունը դրա հակառակն էր, երբ որ որդին հեռու էր։ Հակառակն էր։ Այդ պատճառով նա իհարկե սպասում էր իր որդուն։ Սպասում էր, սիրում էր իր որդուն։ Բայց այնպիսի միջավայրի մեջ էր ընկել որդին, որտեղ հոր մասին չէր հիշում, հայրը բացակա էր։ Քանի դեռ այդ իր եկամուտը կար, իր աշխարհային զբաղմունքը, հաջողությունները, չգիտեմ, այդ դրանք կար, մոռացել էր բոլորովին հոր մասին։ Հենց որ ընկավ այնպիսի իրավիճակի մեջ, որ այլևս տեսավ ունայնությունը, տեսավ այդ հոր ներկայության պակասը,
ասում է ինքը իրան եկավ ասեց իմ հորս տուն բայց որդի է չմոռանանք այս Իսրայելին էլ որ ասում է այդքան խիստ ձևով նորից որդի է բայց մեղքի գերության տակ է այդ որդին սա է ամենամեծ գաղտնիքը եւ հայրը ամեն ինչ արել է որպեսզի այդ գերությունից ազատվի իր որդին այս սա էլ նոր ուխտն է սա է ավետարանը բարի լուրը որ ինքը գալիս է եւ իր որդուն ազատում է այդ խավարից իսկ երբ որ ազատում է եւ այդ որդիներին հասցնում է որդեգրության եւ ընդհանուր որդիների հայտնվելուն այդ ժամանակ ամբողջ ստեղծվածները այլևս չեն հառաչում, այլևս ցավ չեն քաշում, որտեղ սպասում էին դրան։ Եվ տեսնում ենք այդ ժամանակ, որ այլևս խավար չկա։ Չկա։ Վարակույրը գոյություն չունի։ Ինչու՞։ Որովհետև խավարը գոյություն չունի։ Երբ որ վարակույրը հանում ես, խավար չկա։ Այդ լույսը տարածվում է ամենտեղ, այլևս չկա։ Բաժանարար պատ չկա։ Բաժանարար պատ չկա, այո, չկա։ Այդ բաժանարար պատը մտադրված, ասում, դիտավորյալ ձևով, Աստված ինքը իրեն իր ներկայությունը թաքցնում է։ Թաքցնում է, դա է խավարը։ Եվ թաքցնում է շատ զարմանալի նպատակով, որպեսզի իրենները իրեն փնտրեն։ Այսինքն այսպեսի փնտրեն լույսը, որտեղ իրականում լույսով որդի են։ Իրենք էլ այդ խավարի մեջ լույս են տալիս։ Իրենք էլ են լույսով որդի։ Ուրեմն փնտրում են իր աղբյուրին, լույսին։ Պատահում է մեր կյանքում, որ իրոք կորցնում ենք Տիրոջ ներկայությունը եւ կարելի ասել այս դեպքում երբեմն Աստված նպատակաուղված է անում այդ երևույթը, որպեսզի մենք կարոտենք, հասկանանք, որ գիտակցություն ունենանք, որ մենք առանց նրա չենք կարող ապրել։ Մենք միշտ կարիք ունենք լույսի։ Նաև այդ իմաստով, չէ, Հովհաննես եղբայր։ Այսինքն այո, նորմալ չի։ Նորմալ չի եթե։ Այսինքն նորմալ չի եթե։ Հա, կներես, լավ, ասա։ Որքան էլ որ մենք գերության մեջ ենք, մեղքի բնույթի գերության մեջ։ Դրա մեջ ենք։ Եվ քանի որ, գիտես, մենք բնականորեն մենք երբ որ ծնվում ենք, այդ մեղքի բնությունը մեր մեջ է։ Մեղքի օրենքը մեր մեջ է, այդպես է, մահկանացու ենք, նշանակում է մեղք կա։ Ուրեմն մենք ինչ ենք անում, մեր երեխաներին աճեցնում ենք, նրանց կրթում ենք, նրանց դաստիարակում ենք, նրանց կերակրում ենք, նրանց ուսումի ենք տալիս, որպեսզի գործ ունենան, որպեսզի աշխատեն, հետո դառնան ինչ-որ մեկը եւ այլն, այսինքն ամեն ծնող իր կարծած բարին է անում իր երեխային, որ Աստծո ասում, դուք որ ծնող եք, ձեր երեխաներին բարի բաներ եք անում եւ այլն, ձեր իմացած ձևով էլի, ձեր չափանիշներով, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այդ չափանիշները փոփոխական, հարաբերական եւ այլն, ամեն ծնող նույն ձևով չի մտածում։ Ամեն երկիր նույն ձևով չի մտածում, ոչ բարի մասին, ոչ տարբեր են։ Եվ հետո ժամանակի ընթացքում այդ չափանիշները, այդ նորմերը փոխվում են։ Բարիի, ճշտի եւ այլն նույնը չեն։ Այսինքն շատ անվստահելի փոփոխական բան է։ Եվ այդպես մենք նրա ինչն ենք մենք կրթում, նրա այդ եսը, բայց այդ եսը իր մեջ ունի մեղքի օրենք։ Մենք ոչինչ չենք կարող անել դրա դեմ։ Մեր երեխայի մեջից չենք կարող հանել այդ օրենքը։ Այդ օրենքը կա, մենք էլ ենք այդպես եղել եւ ժառանգապետես այդպես շարունակվում է։ Այդ գերությունից ազատողը միայն Աստված է։ Միայն նա է կարողանում տեսնել իր որդուն այդ գերության մեջ եւ գալ նրան ազատել։ Նախքան ազատելը
այդ որդու բնույթը չի գործում։ Չի գործում, նա մեռած վիճակում է, նա գերի վիճակում է, նա ազատ չի կարող գործել։ Դրա համար էլ մեր այս մարմինը ղեկավարում է մեկը, մարմնից ծնված մարմինը, որը մեղավոր բնույթ ունի։ Ու ղեկավարում է այս մարմինը, մարմին ասելով նկատի ունեմ եւ մարմին, եւ շունչ, եւ հոգեկան կարողություններ, իմացականություն, զգացական կամք, այդ բոլոր բաները ղեկավարում է իր շահի համար, իր եսի համար։ Այո։ Չէ՞։ Անկամ եթե մեղք է գործում, էլի իր եսի համար։ Դες օրինակի համար մարդիկ գնում են ստության, ինչի՞։ Որովհետեւ ստության ճանապարհով են շահում։ Մարդը գնում է մի բան գողանալու ինչի համար, որովհետև չունի, չի կարող ունենալ, ավելի հեշտ ձև է գտնում այդ բանը ունենալու, վերջինաշոր էլի իր համար է։ Նաև այն, որ բարի է անում այս կոմենգովի, այդ էլ է իր համար։ Եթե խորը նայենք, տեսնենք, որ դա էլ է եսակենտրոն, այսինքն ես դա կոչել եմ բարի իջարի գիտության սկզբունք, մահվան սկզբունք է, եւ բարի եւ չարի, հատված չի ուզում, այդ եսակենտրոն սկզբունքից ոչ բարին է ուզում, ոչ էլ չարը, նա ունի իր սկզբունքը, հավիտենական կենաց ծառի սկզբունքը, գերբնական սկզբունքը, տեսնում ես, որ իր փառքի համար է, իր եսն է գործում այդտեղ։ Ըստ որում զարմանալին այն է, որ թեև ինքը եսեմ է, բայց էգոիստ չի։ Նրա սերը ոչ մի կաթիլ չի մնում իրան, բոլորը տալիս է, իր կյանքն է տալիս։ Ամենամեծ սերը, որ Հիսուս ներկայացրեց եւ ցույց տվեց, որ այդպես է, իր որդու մահը այդ սիրո ամբողջական արտահայտությունն է։ Եվ ուզում է, որ այդ սերը իր պատասխանը ունենա։ Պատասխանը ունենա չար եւ խավար միջավայրի մեջից, որովհետեւ այդ խավար միջավայրի մեջ անհաշտությունն է առաջանում։ Այդ Աստծո որդին, որի մեջ մեղք չկա, չի կարողանում զետեղվել, մնալ, հարմարվել խավարին, հարմարվել մեղավոր բնությանը։ Դրա համար երբ որ լույսի մի Աստծուց լույսի մի ճշմարտություն է գալիս իր մեջ, ինքը անմիջապես ձգվում է դրա կողմից։ Ձգվում է, դա է իրան վերածնում, տեսնում ես, վերածնում է, եւ դա է ասում վերստին ծնում։ Եվ այդ վերածնվածը լույսի քանակի շատության, այսինքն ճանաչության եւ ճանաչվելու գործընթացի մեջ մտնելով նմանվում է այդ լույսի աղբյուրին, որը մարմնացած է Հիսուս Քրիստոսով։ Այսինքն Աստծո հետ մեկանալու, որովհետեւ մենք գիտենք, որ այդ հարցը բարձրացվում է, Հիսուսը դրա մասին խոսում է, ես եւ Հայրը մեկ ենք եւ դուք էլ։ Այսինքն Աստծո հետ մեկանալու բաղադրիչ մասերից մեկը նրան փնտրելու այս process-ն է։ Այսինքն սիրել նրան փնտրել, դա հենց այդ մեկացման է տանում։ Որտեղ այլևս փնտրելու կարիք չկա։ Մի ձևով էլի, հա։ Շատ հետաքրքիր է։ Նա իր տունն է փնտրում, նա իր բնությունն, նա վերադառնում է իրեն։ Շատ սիրուն է։ Որտեղից որ դուրս է եկել։ Իր աստվածային պատկերն է վերականգնում։ Այսինքն Հովանես եղբայր, այսպեսի հարց բարձրացնեմ, այսինքն մի ձևով մեր մեջ պետքա անհանգստություն միշտ լինի այդ իմաստով, որ եթե չի գտնվում նա, մենք կոմֆորտ չենք զգում մեզ, այսինքն դա մեզ շատ է անհանգստացնում եւ այդ հարցը պետքա լուծվի անպայման, այսինքն այս բանը պետքա լինի քրիստոնյա կյանքում։ Վաու։ Այո։ Վաու։ Եվ վերջին հաշվով, եթե կարճ ամփոփենք, բանից պարզվում է, որ դա հենց մեր մեղավոր բնությունի մահն է։ Այո։ Մեր եսի, մեր եսակենտրոնության, էգոիզմի մահն է։ Որովհետև Աստծո որդին աճում է նրա մեռնելու չափով։
երբ որ նմանվում ես Քրիստոսի, դա Աստծո որդու բնույթն է, Աստծո բնությանն ես մասնակից լինում, այլևս նոր բնություն է գալիս քեզ փոխարինելու, հին մեղավոր բնույթին փոխարինելու, որպեսզի ապրի ես մարմնի մեջ, ես մարմնի մնացած բոլոր կարողությունները ուրիշ բնույթով են սկսում աշխատել, լինի մեր իմացականությունը, մեր զգացմունքները, մեր կամքը, մեր զգայարանները, հինգ զգայարանները, բոլորը փոխվում են։ Եթե հին իշխանը, մեր էգոիստական եսը, այս աչքերը գործառնում էր իր փառքի համար, իր շահի համար, ինչպես իրեն է դուր գալիս, իրեն հաճելի լինելու համար, չէ՞։ Հիմա այս նոր բնությունը, որ Աստծո որդու բնությունն գործածում է այդ նույն կարողությունները, այս նույն աչքը Աստծո փառքի համար, Աստծուն հաճելի լինելու համար, այս նույն մարմինը, դրա համար է ասում, որ ձեր մարմիններն էլ են իրեն։ Ամեն։ Սա այդ ճշմարտությունն է, բայց զարմանալի այն է, որ խորհուրդ է, անշուշտ խորհուրդ է, թե ինչու է Աստված այդ չար միջավայրի մեջից ստանում իր սիրո պատասխանը, իրեն ճանաչությունը եւ իսկապես ինչու է որդին այդ միջավայրի մեջից ինք իրեն գալիս եւ որ վերադառնա իր հոր։ Սա է, որ ես ուզեցի այսօր ասել, քանի որ չգիտեմ, շատ երբեմն ես ուզեցա սկզբից վերնագրել Աստծո բացակայությունը, բայց հետո տեսա, որ կարող է սխալ հասկացվի, որտեվ Աստված իր էությունը ներկան է, ոնց կարա բացակալի, Աստված չի կարող բացակալ։ Դրա համար եմ ասում, նա մտադրված է արել սա, մտադրված է լույսը խավարից զատել, եթե ոչ, չէր զատի, լույսը եղավ, խավարը վերացավ։ Հետո այս հակակշիռներն էլ կա, այդ հակակշիռների իրականությունն էլ կա, այսինքն եթե միայն լույս լիներ, մենք լույսի արժեքը չենք հասկանա, չենք պատկերացնի ինչ բան է խավար, այսինքն սա էլ ինչ որ ձևով նրանց ինչպես որ է, այո։ Դրա համար է ասում, հələ մի հատ դնեմ իմ բացակայության մեջ, երեսս ծածկեմ, տեսնեմ քո վիճակն ինչ կլինի, այսինքն դու տես հələ ինչ է նշանակում Աստծո ներկայության բացակայություն։ Այսպես սատանա գնա ցույց տուր այդ բացակայությունը։ Նա էլ հենց այդ բացակայությունն է, որովհետև կարող ենք ասել, որ դա նաև առիթ է դառնում երբեմն բացակայություն Աստծո, ինչ որ պայմանական ձևով ասած, առիթ է հանդիսանում ավելի նրան մոտենալու, ավելի ձգտելու, ավելի փափագներ արտնացնելու մեր մեջ, հա, ինչ որ նոր մակարդակի վրա, մի նոր մակարդակի է բերում, այսինքն այդ առիթը վերստին ծնվածների համար այդ երևույթը առիթ է, նրանք ուրախ են, որ մի ձևով այդպես եղավ, որպեսի ավելի ձգտեն Տիրոջը։ Դա է շատ հիանալի։ Այդ սա է ձգելու մեջ է, որ հայրը քաշում է, այդ ուժն է։ Այդ պրոցեսն է գնում։ Այո, դրա մեջ է այդ ամեն ինչը։ Եվ ուղղակի հետաքրքիրը նա է, որ այդ մարդը ինքը, քանի որ մեղքի, մեղավոր բնույթի միջավայրում է ինքը մեծանում, աճում, ինչպես ասացի, բայց իր համար սովորական է դառնում։ Իր համար դառնում է սովորական այդ չար միջավայրը։ Չէ, մարդը վարժվում է։ Անկամ մերն ենք վարժվում, ասում ենք, դե էսա էլի։ Պետրոս ինչ ասեց, կորցրեց Հիսուսին մի ձևով, ասեց գնում եմ ձուկ բռնելու։ Այսինքն հաշտ եմ դրա հետ էլի, բայց չեր հասկանում, որ Տերը հատուկ ծրագիր ունի։ Դա այն աստիճան է դարձել սովորական, որ մարդը նայում է, գնում է թաղման, տեսնում է բոլորը լացում են, բոլոր մեռելը տան են թաղեն, ասում է սելավի ֆրանսիացին։ Էսա կյանքը էլի։ Էսա կյանքը։ Դու ո՞նց ես սրան կյանք անվանում, այնքան ենք վարժվել այդ երևույթի։ Դա գոյատևություն է, կյանք չի։ Այո։
եղբայրս ուրեմն այսքանով ես ուզեցա արտահայտել այն ինչ որ մտածում իհարկե ամբողջապես չեմ կարող ես արտահայտել ես էլ եմ փնտրում որովհետև սա այնպիսի թեմա է որ շատ խորունկ է Համենայն դեպս շատ շնորհակալ եմ այս թեմայի համար ինչու որ ինչ որ մեկը գուցե կորցրել էր այսօր Տիրոջը եւ հաշտվել էր դրա հետ ամենասարսափելի բանը հենց դա է որ օրինակ թույլ տվեք այսպեսի բան հիշեցի Հիսուսը խոսում էր գտնելու մասին եւ գտնելու արդյունքում այդ ուրախության մասին է խոսում իր մասին էր խոսում որ 99-ին թողեցի գնացի այն մեկին բերեցի մի կնոջ մասին որ իր փոքրիկ դրամը կորցրել էր եւ մեծ ուրախություն եւ հյուրասիրություն արեց հարևաններին որ գտավ այսինքն սա էլ ինչ որ գիտեք կորցնելու եւ գտնելու այդ մի ձևով ես հավատում եմ որ վերստին ծնվածը իր բնույթի մեջ նա հաշտ չի կորցնելու հետ նա չի սիրում կորցնել ինչպես Տերը չի սիրում կորցնել նա չգիտի ինչ բան է դա մի քիչ կոպիտ եմ ասում գուցե բայց այդ մի ձևով եթե Տերը բացակա է եւ մեր մեջ մենք մի ձևով հաշտվել ենք դրա հետ այսա սարսափելին է շատ սարսափելի է սա շատ վտանգավոր է եւ ինչ որ ինձ համար էլ այս խոսքը իրոք շատ կարիք ունեի սա լսելու որովհետև ժամանակ առ ժամանակ մեր մեջ պետքա թարմանա նրան փնտրել եւ գտնելու այդ ջիղը փափագը ինչ ասեմ փափագը մի բան է որ այնց դե շատ կուզեի որ լինես բայց դե որ չես ուզում ես ինչ անեմ հա ասենց ինչ որ մի հատ արտահայտություն մեր վերաբերմունքով բայց փափագը մի բան է որ մարդուն հանգիստ չի թողում մեջ ծուտում է իրան բզում է իրան ու ինքը եթե չանի կմեռնի այդպես բան է փափագը ընդհանուր առմամբ այս փափագները բարձրանում են եթե ես չգտնեմ Տիրոջը շունչս կկտրվի արդեն այս երևույթը շատ կարևոր է ինչպես դուք ասացիք չհաշտվել սրա հետ չգտնելու հետ պետքա գտնես ու վերջ տարբերակ չկա ուրիշ այո ես այդ ասացի դրա գուցե մաբելացնել նաև որ այդ փնտրողները տես օրինակ Հիսուս ասեց սկզբից փնտրեք Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը մնացածը ձեզ կտրվի մեր մեղավոր բնույթը մնացածն է սկզբից փնտրում որտեղ իր համար է լավ բայց Աստծո արքայությունը փնտրողը անպայման պետք է վերստին ծնվածը լինի Եթե չկա վերստին ծնունդ, չկա նաև Աստծո արքայություն փնտրել, հնարավոր չի։ Սա շատ կարևոր է։ Այսինքն փնտրողները իսկապես Աստծո որդիներն են։ 100% միանշանակ։ Նրանք արքայությունը փնտրում։ Ամեն։ Հովանես եղբայր, այդ արքայությունից են իրենք, դրա համար են փնտրում։ Հաստատելու համար այդ խոսքը գիտական թեզել կա այսպես, երբ որ սերմը դնում են հողի մեջ, ինչ ձև ուզում ես դիր, ինչպես ուզում ես դիր։ Ինքը եթե ծիլը ներքևել է տալի, պատտվում է դեպի արևը։ Շատ հետաքրքիր է, սա շատ լուրջ օրինակ է։ Այսինքն ինքը ոչ մի ձև չի սխալվում։ Ոչ մի ձև չկա, որ ինչ ձև ուզում ես ցանի, ինքը պատտվում է ու դուրս է հանում եւ արևը, դեպի արև Դեպի լույս, այս սա է հրաշալին։ Շատ ուրախ եմ, որ այդ ասեցիր եղբայրս, Փառք Տիրոջ։ Փառք Տիրոջը։ Այո։ Հովանես եղբայր, շատ շնորհակալ ենք իրոք Տերորդնի ձեզ շատ այս թեմայի համար եւ հոգիս ուրախ է, հոգիս ցնծում է։ Սա վկայություն, ոչ թե միայն քարոզ էր, այլ վկայության խոսք, սա է վկայությունը։ Եվ սրանով են վկայվում Աստծո որդիները, որ նրանք Աստծո որդին են։ Լուսասեր դեպի լույսը ձգտող դեպի Տերը Տերորդնի ձեզ շատ եւ եթե կոչնեք սիրով եւ ձեր աղոթքով ավարտենք Հովանես այո մեր սիրելի հայր ինչ մեծ ճշմարտություններ կան քո խոսքի մեջ որոնք կյանք են որոնք հոգի են որոնք մեզ համար սնունդ են ամեն Տեր որովհետեւ
մենք քոնն ենք, քեզ ենք պատկանում Տեր։ Ամեն Տեր։ Եվ շնորհակալ ենք, որ այդ ցկողականությունը մեր սրտերի մեջ դրել ես, որպեսզի դեպի քեզ կանք, քո կողմից ցկվենք, կանք դեպի այն մեր աղբյուրը, որից որ դուրս ենք եկել։ Ամեն Տեր։ Այո Տեր, ուսում ենք քեզ ավելի ճանաչել, ավելի սիրել եւ ավելի նմանվել այն որդուն, որի չափանիշը դու ես մարմնացած մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Ամեն Տեր։ Օրհնիր եւ առաջնորդիր մեր կյանքի բոլոր օրերում, որպեսզի մեր կյանքը փառավորի միմիայն քեզ։ Ամեն Տեր։ Միակ Աստծուն Հիսուսի անունով։ Ամեն։ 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 Փառտիրոջը այսօր էլ այսպես եւ այս հավիտենական խոսքերը ամեն առավոտ, երբ որ մենք շոշափում ենք, ես հենց այնպես չեմ ասում, շոշափում ես դու դա քո մաշկի վրա զգում ես եւ այն քեզ ուժ է տալիս ցկտելու դեպի լույսը, սա հրաշք է։ Այսօր էլ հրաշքի ականատես եղանք։ Տեր օրհնի ձեզ շատ։ Հովանես եղբայր, շնորհակալ ենք նաեւ ձեզ էլ, որ այսօր մեզ Տիրոջ խոսքով այն անուշ համով մաքուր ջուրը տվեցիք երկնային, որով մենք ավելի զորացանք եւ գնում ենք մեր օրվա ընթացքի մեջ վստահելով Տիրոջը։ Փառտիրոջ։ Սիրելի քուրեր եղբայրներ, այսպեսին էր մեր եթերը եւ առաջ Աստված կհանդիպենք վաղ առավոտյան ժամը 9-ին Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Ամեն։